Մինչև զեկուցվող հարցերի քննարկում ուզում եմ խոսքը փոխանցեմ տիկին Անդրեասյանին, այսօրվա խորհուրդը մեզ պատմի։ Շնորհակալություն, հարգելի պարոն Գրիգորյան, հարգելի գործընկերներ։ Ինչպես գիտեք, այսօր Հովհաննես Թումանյանի ծննդյան օրն է, որը արդեն ավելի քան 15 տարի մեր երկրում նշվում է նաև որպես գիրք նվիրելու օր, եւ այս կապակցությամբ մեր նախարարությունը կառավարության նիստի բոլոր մասնակիցներին փոխանցել է գրքեր, որոնք տարբեր տարիներին հրատարակվել են պետության աջակցությամբ։ Իհարկե, այդ գրքերի մեջ մեծ բաժին ունեն հենց Հովհաննես Թումանյանի գործերը, բայց մենք սիրով մեր գործընկերներին ենք փոխանցել նաև ժամանակակից հայ գրողների և նաև թարգմանական գրականության նմուշներ։ Հուսով եմ, որ կարդալու ժամանակ կունենանք և նաև գուցե միմյանց փոխանցենք մեր կարդացած գրքերը, որովհետև սա իսկապես մեր աշխատանքի և զարգացման կարևոր բաղադրիչ է։ Եվ կուզեմ նաև առիթից օգտվելով նշել, որ իրականում ընթերցանության խրախուսումը կառավարության քաղաքականության շատ կարևոր և առաջնահերթ ուղղություն է։ Մենք արդեն երկրորդ տարին կազմակերպում ենք ընթերցանության օլիմպիադա 5-րդ և 6-րդ դասարանների համար։ Ունենք ընթերցանության խրախուսման ծրագրեր տարրական դպրոցից սկսած, որովհետև իրականում տեքստը կարդալու, վերլուծելու և հասկանալու հմտությունները բազային են ցանկացած ոլորտի գիտելիքը ընկալելու, յուրացնելու և ցանկացած մասնագիտության մեջ առաջխաղացում ունենալու ուղղությամբ, և հենց այս պատճառով է, որ ընթերցանությունը ըստ էության մեր աշխատանքների առանցքում է ընկած։ ԵՒ մեծ ուրախությամբ պետք է նշեմ նաև, որ կառավարության առանձին քաղաքականությունը զարգացնել գրահրատարակչությունը և գրական շուկան, որի հարթակներից մեկն էլ գրքի Երևանյան միջազգային փառատոնն է, նույնպես հաջողությամբ զարգանում է։ Անցյալ տարի գրքի փառատոնը առաջին անգամ կազմակերպվեց նաև մարզերում, Կապանում և Գյումրիում, և այնպիսի ցուցանիշ, որ մենք, օրինակ, նախորդ տարի գրքի փառատոնին 18,000 գրքի վաճառք ենք ունեցել, որը 33%-ով ավելի է, քան դրա նախորդ տարի, 40,000 մասնակից, որը 23-ի համեմատ ավելի քան կրկնապատկվել է, ցույց է տալիս, որ ընթերցանության ու գրքի նկատմամբ հետաքրքրությունը մեր երկրում հանրության շրջանում մեծանում է, և մեր քաղաքականությունը այդ ուղղությամբ պետք է շարունակվի և դառնա նաև ավելի թիրախային։ Բոլորիս ևս մեկ անգամ շնորհավորում եմ և մաղթում եմ հաճելի ընթերցանություն։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալություն, տիկին Անդրեասյան։ Խնդրեմ, հարգելի գործընկերներ, ինչ կարծիքներ ունեք։ Վստահ եմ, որ պիտի առնվազն շնորհակալություն հայտնենք տիկին Անդրեասյանին և հիշեցման, և նվերի համար։ Շնորհակալություն։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։